Առավոտյան ժամը 4-ին Փարիզի հյուսիսային Սեն-Դենի արվարձանում ոստիկանությունը սկսել է հատուկ գործողություն։ Ահաբեկիչների ձերբակալությունն ընթացել է զինյալների հուշկու դիմադրությամբ, կին մահապարտը պայթեցրել է ինքն իրեն, մյուս ահաբեկիչները կրակ են բացել ոստիկանների ուղղությամբ։ Իրավապահները ամբողջ թաղամասի բնակիչներին հրահանգել են մնալ տանը, ահաբեկիչների թակստոցը դարձած շենքում բնակվող մարդկանց էլ տարհանել են։ Ոստիկաններին օգնությանը շտապել 50 զինվորական, սկսվել է բնակարանի գրոհը։ Ոստիկանները կիրառել են նռնակներ բարիկադները քանդելու համար, մտել են բնակարան, 7 ահաբեկիչ ձերբակալված է, 3-ը սպանված, հատուկ գործողության ժամանակ զոհվել է դեպքի վայրի մոտ պատահաբար հայտնված մի անցորդ, 5 ոստիկան վիրավոր է։ 6 ժամ տևած հատուկ գործողության ավարտին ոստիկանությունը հերքել է տարածված տեղեկությունը, թե ահաբեկիչներից մեկին հաջողվել է փախուստի դիմել։ Միաժամանակ պարզվել է, որ Փարիզի ահաբեկչության կազմակերպիչը ձերբակալվածների թվում չէ։ Ամերիկյան հետախուզության տվյալով Աբդալհամիդ Աբաուդը գտնվում է Սիրիայում, Սենդենիում ձերբակալված ահաբեկիչները նոր հարձակումներ էին պատրաստում Փարիզում։ Ֆրանսիացիների ահաբեկումը շարունակվում է Լոս Անջելեսից եւ Վաշինգտոնից Փարիզ մեկնող Air France-ի 2 օթանավ թռիչքից քիչ անց արտակարգ վայր են կատարել, քանի որ ամերիկյան հատուկ ծառայությունները ստացել են օթանավերում տեղադրված ռումբերի մասին տեղեկություն։ Ահազանգերը կեղծ են եղել, Ֆրանսիայի համբերությունը լցվել է, Ֆրանսուա Օլանդը Սիրիայի ափերին է ուղարկել ավիակիր, ահաբեկիչների ռմբակոծություններին միացել են ֆրանսիական կորցանիչները։ Нужно установить с французами прямой контакт. Ֆրանսիացիներին օգնելու հրահանգ են ստացել միջերկրական ծովում գտնվող ռուսական ռազմանավերը։ Եգիպտոսում ավիավթարի պատճառը բարձելուց հետո Ռուսաստանը կրկնապատկել է ահաբեկիչների դեմ ավիահարցակումները։ Վլադիմիր Պուտինը խոստացել է գտնել Սինայում ռուսական օթանավը պայթեցրած բոլոր զինյալներին ու ոչնչացնել։ Մոսկվան անմիջապես սկսել է պատժի չարվածները Սիրիայում ու ահաբեկիչների վրա է նետել տասնյակ հրթիռներ միջերկրական ծովից ու Ռուսաստանի տարածքից օդ բարձրացած եւ մինչեւ 6000 կիլոմետր հաղթահարած նորագույն ռմբակոծիչներից։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։